Տարադրամի 24-7 փոխարկում Fast Bank-ում. Մենք երկեն ուղիղ եթերում ենք։ Ռուսաստանի պաշտպանության նախարարության կոլեգիայի նիստում նախարար Սերգեյ Շոյգուն հայտարարել է, որ Ռուսաստանի ներկայությունը Սիրիայում եւ Ղարաբաղում ապահովում է խաղաղություն։ Շոյգուն հայտարարել է, որ Սիրիայում եւ Ղարաբաղում դա է ռուս զինվորականների խնդիրը նաեւ 2024 թվականին։ Российские группировки войск продолжают оставаться основой и гарантом сохранения мира в Сирии и Карабахе. По военно-строительному комплексу все планы выполнены, построено более 2700 зданий и сооружений. Основное внимание уделено развитию инфраструктуры для стратегических ядерных сил. В этом году для размещения ракетных комплексов «Сармат», «Авангард» и «Ярс» построено 592 высокотехнологичных объекта. Ускоренными темпами создается инфраструктура для стратегических комплексов с ядерными крылатыми ракетами неограниченной дальности «Буревестник». Այստեղ առնվազն Ղարաբաղի առնչությամբ Շոյգուի հայտարարությունն առաջացնում է հարցեր։ Արցախում ռուսական խաղապահ ներկայությունը ամրագրված է նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարությամբ, որն իհարկե չի չեղարկել ոչ ոք, բայց որոստայության այսօր իբրև իրավիճակ գոյություն չունի։ Գոյություն չունի գլխավորապես այն պատճառով, որ Արցախում չի մնացել հայ բնակչություն։ Ավելին, բռնի տեղահանումը, էթնիկ զտումը պետք է տեղի ունեցել սեպտեմբերի 19-20-ի հետևանքով, այսինքն ադրբեջանական լայնամասշտաբ գրոհի, որը տեղի ունեցել ռուս խաղապահների լուր դիտորդությամբ։ Այս հանգամանքի արձանագրումը արեց նաև Նիկոլ Փաշինյանը իր վերջին հարցազրույցի ընթացքում։ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը Լեռնային Ղարաբաղ գործողվել է Ռուսաստանի Դաշնության Դաշնային ժողովի կայացրած որոշման հիման վրա։ Եվ այդ Դաշնային ժողովի որոշման մեջ գրված է, որ Ռուսաստանի Դաշնության խաղապահ զորախումբը այնտեղ է քաղաքացիական բնակչությունը պաշտպանելու համար։ Ուր է հիմա Լեռնային Ղարաբաղի քաղաքացիական բնակչությունը։ Եթե Արցախում չկա հայ, ապա տրամաբանությունը հուշում է, որ չի մնում նաև ռուս խաղապահների ներկայության անհրաժեշտություն։ 2024 թվականի մայիսին այն ժամկետն է, երբ նոյեմբերի 9-ի Եռակոմ հայտարարության մասնակիցները պետք է ասեն, առարկելու են խաղապահների տեղակայման ժամկետը երկարաձգելուն, թե լռելու են, եւ ժամկետը երկարաձգվել է եւս մեկ հնգամյակ։ Երբ օրինակ Ռուսաստանի պաշտպանության նախարարություններ Արցախի հայաթափումից հետո պարբերաբար տեղեկացնում, թե խաղապահների պատասխանատվության գոտում խաղաղ է, դա վերագրվում էր պարզապես տեխնիկական իներցիային։ Բայց մտածել, թե իներցիայի մեջ է նաև Շոյգուն, թերևս դժվար է։ Մյուս կողմից, միթե Շոյգուն անգիտության մեջ է եւ չգիտի, թե ինչ է տեղի ունեցել Արցախում, դարձյալ բարդ է պատկերացնել, թե նա տեղյակ չէ։ Այդ դեպքում կնշանակի, որ կան հանգամանքներ, որոնցից տեղյակ չենք մենք, եւ դա թերևս առավել հավանական տարբերակն է։ Մենք տեղյակ չենք շատ բաներից եւ դժբախտաբար բախվում ենք պոստֆակտում իրականության հետ։ Տարակուսելին այն է, որ Շոյգուն խոսում է Ղարաբաղում խաղաղություն ապահովելու խնդրի մասին, այն դեպքում, երբ Ալիևը Ստեփանակերտում մենակ է բարի, բուն եւ պայմանական իմաստով։ Կլիներ իհարկե ծիծաղելի, եթե հարցը չվերաբերեր հայ ժողովրդի պատմության նոր ողբերգական էջին, որտեղ հայտնի չէ, թե Շոյգուն էլ ինչ բարդ օպերացիա է իրականացրել, այն բարդ օպերացիայից հետո, որը Թուրքիայի հետ իրականացրած լինելու մասին հայտարարեց 44-ը պատերազմից մի քանի շաբաթ անց։ Последняя работа это безусловно Нагорный Карабах, это такая очень непростая операция, именно так я бы ее хотел назвать, и никак иначе, потому что в ней было задействовано огромное количество аргументов, элементов, мотивов. Ведь согласитесь, когда враждуют между собой два братских нам народа. Կարծես թե օպերացիայի մասնակիցներ են բոլոր ինչի մասին վկայեց սեպտեմբերի 19-ի ագրեսիայից առաջ սեպտեմբերի 17-ի հանդիպումը Ստամբուլում ամերիկացի, ռուս եւ եվրոպացի դիվանագետների միջև, որոնք քննարկել են Ղարաբաղի հարցը։
Արևմուտքն ուզում էր հանել ռուսներին, Ադրբեջանն օգտվեց դրանից։ Ռուսները գուցե ինչ-որ բան առաջարկեցին Ադրբեջանին և Բաքուն կրկին օգտվեց նաև դրանից։ Սա մեխանիզմ է, որի հանդեպ Հայաստանի և հայ հանրության ուշադրությունը չափազանց կարևոր է, որովհետև այդ մեխանիզմը ըստ էության աշխատում է առնվազն վերջին 4-5 տարիներին, դեռ 44-րդ պատերազմից առաջ, և դրա ռեժիմը գոնե առայժմ դեռ աշխատանքային է։ Այս հարցերի շուրջ լսել են Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Աշակյանին, բարև ձեզ, պարոն Աշակյան, շնորհակալ եմ, որ եկաք մեր տաղավար։ Շոյգուի հայտարարություններ բավական զավեշ տալի թվում, հա, թե Ռուսաստանի ներկայությունը Սիրիայում և Ղարաբաղում ապահովում է խաղաղություն։ Միթե Շոյգուն տեղյակ չէ, թե ինչ է տեղի ունեցել Արցախում։ Շատ հնարավոր է, որ խաղաղությունը նկատի ունեն Հայաստանից պաշտպանված է Ղարաբաղը, նրանք ուցի այդպեսի ֆունկցիա ունեն։ Ես պետք է ասեմ, որ մենք երբեմն մոռանում ենք իսկական պայմանագրերը, իսկական պարտավորությունները, որ Ռուսաստանը ունի Ադրբեջանի նկատմամբ։ 1921 թվականին դա շատ լուրջ մակարդակով արձանագրված է, այսինքն Ռուսաստանը պարտավորվել է ապահովել Ադրբեջանի տարածքների անձեռնմխելիությունը և անվտանգությունը։ Հիմա մենք կարող ենք նաև այդպես հասկանալ, մենք վերագրում ենք, որ հայ մեզնից են պաշտպանում, այսինքն այո, այո, հենց այդպես էլ գրվել է պայմանագրում, հենց դա էլ գրվել է Անտանտայի դաշնակից, Անտանտայի դաշնակից, իմպերիալիզմի դաշնակից Հայաստանի ագրեսիայից պաշտպանելու համար։ Նախիջևանի հանրապետությունը, որ կա ավտոնոմ հանրապետությունը, հատուկ գրված է պաշտպանել Հայաստանի ագրեսիայից Նախիջևանի հանրապետությունը, Ռուսաստանը իր վրա այդպիսի պարտականություն է վերցրել, ինքը պարտավոր է ապահովել Ադրբեջանի, նաև ինչի՞ չէ, Թուրքիայի անվտանգությունը, պատկերացնեք, այն ժամանակ այդպիսի խնդիր կար, Հայաստանը, Հայաստանի հանրապետությունը 1920 թվականին որպես Անտանտայի դաշնակից համարվում էր լուրջ ուժ գործոն, կարող էր ագրեսոր դառնալ և լուծարել թուրքական հանրապետությունը, այսինքն քեմալականների դեմ, ուրեմն Ռուսաստանը և քեմալական Թուրքիան, սովետական Ռուսաստան արդեն, կամ բոլշևիկյան Ռուսաստանը և քեմալական Թուրքիան այդպիսի փոխօգնության պայմանագիր ունեն, և այդ պայմանագիրը գործում է առ այսօր։ Վերջում, ամենավերջում 2012 թվականին այն ժամանակվա նախագահը Ռուսաստանի Ֆեդերացիայի Մեդվեդևը այդ նվեր տվեց այդ ակցիայի, ակտի լուսանկարը նվիրեց այն ժամանակվա Թուրքիայի նախագահին, այնպես որ դա մենք պետք է Շոյգուին այդպես հասկանանք, որ այո, նրանք պաշտպանում են Ադրբեջանի սահմանների անձեռնմխելիությունը, անվտանգությունը, այդ թվում նաև Հայաստանից։ Դե ձեր ասացիս ասում են, որ ռուս խաղապանները վերածվել են ադրբեջանական բանակի զինվորների ընդդեմ Հայաստանի։ Դաշնակից զինվոր, այո, դաշնակցային հարաբերություններ ունեն և նախկին, իդեպ ես ասեմ, Իրանից էլ են զգուշանում, եթե այստեղ նրբություն կա, եթե Ադրբեջանը հրճակվել է անկախ պետություն և դարձել է Թուրքիայի ֆիլիալը, Թուրքիայի մասնաճյուղը, այստեղ Իրանը լուրջ բաներ ունի, պահանջներ ունի, որովհետև վերցրել է Ռուսաստանը, վերցրել է Իրանից, այն ժամանակ Պարսկաստան էր կոչվում, ու հանձնում է Թուրքիային Ադրբեջանը, այդպես է ստացվում։ Հիմա պարսիկներն ասում են, որ եթե դուք հեռանում եք, ուրեմն մենք ենք հետ գալիս, այդպիսի խնդիր կա, դրա համար և ուրիշ հարցեր էլ կան, ինչի չէ, Կասպից ծովի մյուս ափից էլ կարող են Ադրբեջանի նկատմամբ պահանջներ ներկայացնել, օրինակ գազի և նավթի հանքահորերը։ Ես իմ բացման խոսքում կարծում եմ պատահական չասացի, որ Շոյգուն խոսում է Ղարաբաղում նոր օպերացիայի մասին։ Մենք նախորդ օպերացիան հիշում ենք, հա, երբ որ հայտարարեց, որ թուրքերի հետ Արցախում ինչ-որ օպերացիան իրականացնել, բարդ օպերացիա։ Հիմա կրկին մենք նոր օպերացիայի հետ կարծես թե գործ ունենք, հա, այսօր ովքեր են այդ օպերացիայի մասնակիցները, բացի գլխավոր դերակատարներից։ Գիտեք, բոլոր ծրագրերը չի, որ իրականանում են մաքուր այնպես, ինչպես որ ծրագրված են եղել։ Հիմա մենք չգիտենք, ինչ օպերացիա կա, օրինակ
միջանցքների մասին է, բայց ես կարծում եմ, որ խաղ է, Ռուսաստանը նաև խաղում, խաղի մեջ է նաև Թուրանի հետ, այսինքն նրանք հիմա շատ շահագրգռված են, որպեսի թուրքական այդ այլընտրանքային ներմուծումը Թուրքիան գրեթե առանց թաքցնելու արգելված ապրանքները ոչ միայն էլեկտրոնիկան, այլև ավիացիային անհրաժեշտ սարքավորումները իր տարածքով տեղափոխում է, այսինքն պատվիրում է Թուրքիան այդ սարքավորումները եւ ռեեքսպորտ է անում, ուղարկում է բանով, իհարկե մեծ շահույթով ուղարկում է Ռուսաստան, այսինքն Ռուսաստանը հիմա խաղում է Թուրքիա հետ, նրա սիրաշահելու ամեն ինչ անում է, բայց ես կարող եմ ասել, որ բացառված չի, որ ստվերային այ մտքում մտքում մի ուրիշ ծրագիրել ունի, բացառված չի, որ մի օր, երբ որ կշտկի մեջքը Ռուսաստանը, այդ 20 թվականի նոյեմբերի երրակողմ հայտարարությունը հիմք ընդունելով հենց այդ զորամիավորումը, եթե մնացել է, Լաչինի միջանցքը կբացի, Լաչինի միջանցքը մենք ստորագրել ենք, մեր ստորագրությանը տեր ենք, մենք կմտնենք Ադրբեջան, այսինքն Սուրամ գետը կանցնեն, Սամուր գետը կանցնեն նրանք, ու կասեմ, որ մենք պարտավորություններ ունենք ձեր հետ միասին ստորագրել ենք դա, Հայաստանի իրավունքները, Նագորնի Ղարաբաղի ավտոնոմ մարզը պետք է վերականգնվի, նրանք դա իրենց գրպանում պահում են, բայց թույլ կտան Ռուսաստանին այդ պլան B-ն իրականացնել, եթե հաշվենք առնում, որ այսօր բավական ակտիվ պայքար է մղվում Հարավային Կովկասում նոր ստատուս քվոյի ձևավորման հետ կապված, որտեղ իրավիճ նոյեմբերին որպես այդպեսին գոյություն ունի, վարչապետն էլ օրերս հայտարարեց, որ այդ հայտարարությունը ջրել են հենց այն գործընթացները, որոնք տեղի են ունեցել։ Այո, երբ որ Ռուսաստանը ստանում է այդ իրավունքը գերտերությունների այդպիսի ակումբում, իրավունք են ստանում կանխել, օրինակ ասենք 20-ական թվականներին Միջին Ասիայի, հիմա մենք Կենտրոնական Ասիայում, Կենտրոնական Ասիան զավթելու, նվաճելու իրավունք ստացավ, որպեսի ոսկե հորդան չվերականգնվի, թույլ տվեցին, որ ռուսները, բոլշևիկները գրավեն, նվաճեն, ճիշտ նույն ձևով նրանք հենց որ համաձայնության են գալիս, օրինակ 1990 թվականին նոյեմբերին, մեր մոտ դա միցակ չի շոշափվում, ընդհանրապես չեն քննարկում, կարծես թե դա տեղի չի ունեցել, նոյեմբերին գերտերությունները որոշեցին, որ լուծարվում է Սովետական Միությունը, Սովետական Միության լուծարման ակտ ստորագրվեց նոյեմբերի 23-ին 90 թվականի, ու այնտեղ որոշվեց, որ պետք է գոյություն ունենա հայկական պետություն, բայց թաթարական պետություն ոչ, այսինքն Թաթարստանին, ավտոնոմ մարզերին, Ռուսաստանի ֆեդերացիայի ինքնորոշման իրավունք չտարվեց, գերտերությունների վճիռն էր դա, ու Հայաստանը այդ անկախությունը, մեր անկախությունը, մենք նաև ստացել ենք նրանց որոշումով, այսինքն եթե գերտերությունները միջազգային կոնֆերանսում որոշել են, որ գոյություն պետք է ունենա հայկական պետություն, ու այդ հայկական պետությունը իրավունք ունի միանալու Ռուսաստանին, հիշում եք մարտի հանրաքվեները, 9 պետություն, Ուկրաինան, Բելոռուսը, Ադրբեջանը, Միջին Ասիայի հանրապետությունները 91 թվականին հանրաքվե անցկացրեցին եւ վերականգնեցին Սովետական Միությունը, Հայաստանը, Վրաստանը, Մոլդովան եւ 3 Բալթյան հանրապետությունը, Էստոնիան, Լատվիան, Լիտվան, նրանք չանցկացրեցին միացման հանրահավաքը, այսինքն Ռուսաստանը որպես գործընկեր աշխարհի ուժեղ պետությունների կողմից, դեմոկրատական պետությունների կողմից, դեմոկրատական պետությունների կողմից պարբերաբեր ճանաչվում է որպես գործընկեր, այ հենց որ Ռուսաստանը կճանաչվի դեմոկրատական պետությունների կողմից որպես գործընկեր, ինք արդեն գործելու, ազատ գործելու իրավունք կստանա, շատ հնարավոր որ մտնի Ղարաբաղ եւ Նախիջևան եւ այլ փոփոխություններ կատարի տարածաշրջանում, արդեն ունենալով սանկցիան, իրավունքը դրա, այնպես որ Շոյգուի ասածը կարելի է այդպես էլ հասկանալ, որ նրանք անհրաժեշտ եւ հարմար
հարմար և անհրաժեշտ պայմանների դեպքում կարող են և ավտոնոմ մարզի իրավունքները վերականգնել Լաչինի միջանցքով։ Հույս ունենանք, այդ դրա համար հարկավոր է պայքարել, հիմա մենք… Ում է պայքարել, Ռուսաստանի հետ։ Ռուսաստանի հետ գործընկերային հարաբերությունները սկսել, նույնիսկ եթե մենք նույն դաշինքում չենք, նույնիսկ եթե մեր շահերը չեն համընկնում, մենք պարտավոր ենք Ռուսաստանի հետ ունենալ գործընկերային հավասար-հավասարի հետ հարաբերություններ։ Դա շատ լավ է հնչում, պարոն Աշակյան, բայց երբ հաշվի ենք առնում Ռուսաստանի առավելապեշտական քաղաքականությունը, Պուտինի հայտարարությունը, որ կայսրությունը կամ կլինի, կամ ինքնիշխան կլինի, այսինքն կլինի կայսրություն կամ գոյություն չունենա, Զախարովայի, Լավրովի հայտարարությունները և դրան հայկական կողմի արձագանքները, մի փոքր ես տարակուսում եմ, որ այդ կառուցողական փուլի մասին, որի մասին երեկ Զախարովան ևս խոսում էր, դրանք ռեալ են, հաշվի առնելով արկա իրավիճակը, գետնի վրա իրողությունը։ Այս առումով Հայաստանից է կախված այդ հարաբերությունների ապագան, թե առավելապես Ռուսաստանից, թե գուցե աշխարհքաղաքական զարգացումներից։ Տեսեք, մենք վերադառնանք իմ ասածին, 1990 թվականի նոյեմբերին Հայաստանից կախված չէր Փարիզյան կոնֆերանսը, Հայաստանը ներկա չէր այնտեղ, բայց Հայաստանի շահերը այնտեղ պաշտպանվել են, որտեղ Հայաստանը որպես գործոն ինքն իրեն ներկայացրել է Ղարաբաղյան շարժման ժամանակ։ Այսինքն, երբ որ մենք հայտ ենք ներկայացնում, արդեն մեր շահերը հաշվի առնվում են։ Իհարկե նրանք իրենց շահերից ելնելով, այսինքն այդ մեծ հակամարտությունը կոմունիստական այդ ՆԱՏՕ եւ այժմ Եվրոպա Վարշավյան պակտի հաշտությունը կամ խաղաղության ծրագիրը, իհարկե մեզ հաշվի չէր առնում, բայց հաշվի առան մեզ, ճիշտ այնպես ինչպես բոլշևիկները Հայաստանի մասին պատկերացում չունեն, բայց երբ որ պետք էր ռուսական շովինիզմի դեմ, դեմոկրատիայի դեմ պայքարել, կովկասցիները Ջուգաշվիլի ղեկավարությամբ, Միկոյաններ, Մյասնիկյաններ, դրանց կարիքը խիստ կար, և հաջորդ էտապը, երբ որ պետք էր տրոցկիզմի դեմ պայքարել, նորից հայերը կարևոր դերակատարություն ստանձնել։ Այսինքն, ես չեմ բացառում, որ գա ինչ-որ փուլ, երբ որ Հայաստանը կրկին Ռուսաստանի համար դառնա կարևոր դերակատար կամ կարևոր գործոն, օգտագործեմ նաև այդ բառը, գործիք իր շահեր առաջ բխելու։ Հիմա Ադրբեջանն է այդ դերում։ Այո, հիմա, քանի որ մեր կարծիքով և ասինքն աշխարհի 50 պետության կարծիքով Ռուսաստանը շեղվել է իր հունից, ինքը դուրս է եկել իր հունից, իր զարգացման հունից, մեկուսացել է, դաշնակցում է հիմա Հյուսային Կորեայի և Իրանի ու Խոզբալայի հետ, այսինքն այս Ռուսաստանի ծրագրերը իհարկե անհեթեթ են, անհեթեթություն է դա վերականգնել Սովետական Միությունը կամ անհավասար պայմաններ, խտրական պայմաններ քաղաքացիների նկատմամբ, օրինակ ռուսները ավելի շատ իրավունք ունեն, քան թե թաթարները կամ հայերը, ուրեմն հայ ճիշտ այնպես ինչպես առաջին համաշխարհային պատերազմի կամ երկրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ հայկական գործոնը կարևոր էր Ռուսաստանի համար, շապազանց կարևոր էր Ռուսաստանի համար, Բաղրամյանները, հայկական դիվիզիաները, Բեռլին մտած միակ ազգային դիվիզիան, հայկական դիվիզիան է, կռվելով մտել են մեր պապերը, մեր հայրերը կռվելով մտել են Բեռլին, նացիզմի դեմ լուրջ կռվել են, այդ ճիշտ այդպես մենք թերագնահատում ենք մեզ, մենք հայերս, ասենք ոչ բոլորը, նրանք ովքեր որ պետք է ավելի վստահ լինեին իրենց վրա, նրանք իրենց թերագնահատում են, մենք լուրջ գործոն ենք աշխարհի համար, աշխարհը այս տարածաշրջանում մեր նման ժողովրդի կարիք զգում է որպես դաշնակից, այ հիմա կգա ժամանակ, երբ որ Ռուսաստանը կսթափվի, ես այդպիսի հույս ունեմ։ Ուշ կլինի թե ոչ, որովհետև կան գնահատականներ, որ ժամն է եկել, պարոն Աշակյան, որպեսզի մենք հաշվի առնելով արկա իրողությունները ճիշտ ընտրություն կատարենք և այդ ընտրությունը դեպի արևմուտք է։ Արևմուտք Ռուսաստանն էլ պետք է արևմուտք մտնի, մենք չենք կարող արևմուտքից դուրս, արևմուտքի այլ ընտրանքը, երբ որ մենք ասում ենք արևմուտքի հետ չենք, այլ ընտրանքը Պակիստանն է, ոչ Ռուսաստանը։ Չէ, Ռուսաստանը ինքն էլ արևմուտքից փախած է, հիմա Ռուսաստանը շեղվել է, նա էլ արևմուտք է, ռուս ժողովուրդը եվրոպացի ժողովուրդ է, քրիստոնյա ժողովուրդ է,
Ռուսները եվրոպացի են, այս շեղվել են, նրանք շեղվել են, հիմա իրենց դիմակ են հակել ոսկե հորդայի, դիմակն են հակել Ալեքսանդր Նևսկի, ես չգիտեմ խանություն են պատկերացնում, բայց դա հենց որ վերջացավ, ռուսները դեմոկրատ են և եվրոպացի են, այսինքն այստեղ երբ որ մեր նրանց մեջ կա տարբերություն, երբ կա ռոմանո-գերմանական, անգլոսաքսոնական և ոսկեհորդայի, մենք իհարկե ընտրում ենք եվրոպականը, այստեղ մենք ընտրում ենք եվրոպականը, և ես կուզենայի, որ մենք Ռուսաստանին օգնեինք, ոչ օգնեինք եվրոպական Ռուսաստանին, ոչ թե ասիական, ոչ թե Գումիլյովի Խիմերային օգնենք, այլ Խիմերային ենք մենք օգնում, ես դրա համար ասում եմ, որ սխալ է, երբ որ մենք կանգնում ենք ոսկեհորդայի կողքին, կանգնում ենք Եվրազիական միության կողքին, կանգնում ենք Մաքսային միության կողքին, երբ որ մենք օգնում ենք Շոյգուին, մենք չպետք է օգնենք Շոյգուին, չպետք է օգնենք Եվրազիականությանը, Խիմերային չպետք է օգնենք, մենք պետք է օգնենք դեմոկրատական Ռուսաստանին, եվրոպական Ռուսաստանի կողմնակիցը պետք է լինենք, ճիշտ այնպես, ինչպես առաջին համաշխարհային պատերազմից հետո ազդեցիկ բոլոր հայերը բոլշևիկների կողմից էին, բոլշևիկների, այսինքն դեմոկրատական Ռուսաստանում հայ չկար, ազդեցիկ հայ, Շահումյան, Միասնիկյան, Միկոյան չկար, ու մենք կործանվեցինք, հայկական պետությունը կործանվեց, որտեղ աշխարհին ներկայանալի հայեր ռուսական իմպերիայում չկային, մենք կործրեցինք Վուդրո Վիլսոնի քարտեզը, որտեղ չունեինք մարդ, այ հիմա էլ ես ասում եմ, հարկավոր է աջակցել դեմոկրատական Ռուսաստանին, մենք այնտեղ ենք, եթե Եվրոպան է աջակցում դեմոկրատական Ռուսաստանին, մենք Եվրոպայի հետ օգնում ենք Ռուսաստանին, անդադ պետք չի կախված լինել, փեշերից կախվել սրանրա, մենք գործոն ենք, մենք ում ենք օգնում, հիմա այ դա պետք է որոշի մեր Հայաստանի Հանրապետությունը, մենք ում կողմից ենք, դեմոկրատական Ռուսաստանի, թե բռնապետություն Ռուսաստանի։ Բայց շատ կարևոր է, պարոն Աշակյան, իսկ ռուսներն իրենք, որ ում կողմնակիցն են, ռուսներն պետք է դեմոկրատական Ռուսաստան, թե հակառակը, զարգացումները հակառակի մասին են խոսում։ Մենք չպետք է ռասիստ լինենք, եվրոպացի ժողովուրդ են ռուսները, մենք ինքներս պետք է մեզ համարենք գործոն, և մենք իմանանք, որ կարող ենք ազդել Ռուսաստանի կյանքի վրա, մենք կազդենք, մենք Ռուսաստանին կարող ենք ուղորդել, օգնել, 2.5 միլիոն հայ կա Ռուսաստանում, դա լուրջ գործոն է, դրանք պասիոնար ուժեր են, դրանք կթվրուհիներ չեն, հենց այնպես, դա լուրջ ուժը, մենք պետք է այն մեր երկիրը պետք է օրինակ լինի, մենք օգնում ենք նրանց, այ մենք հիմա երբ որ հանդիպումներ են լինում այդ ֆորումները եվրազիական, մենք այնտեղ պետք է լինենք, դա մենք պետք է ասենք, որ մենք դեմոկրատական երկիր ենք, մենք ազատ երկիր ենք, նմանվեք մեզ, այն է, որ Ռուսաստանը մեզ չին կալում որպես գործոն, պարոն Արշակյան, Ռուսաստանի համար Հայաստանը շարունակում է մնալ այն ընկալումների տրամաբանության մեջ, որ Հայաստանը ընդհանուր գուբերնիա էլ չէ, Հայաստանը մի երկիր չէ, պետականություն չհանդուրժող տրամաբանությամբ, Հայաստանը ոչինչ չի կարող անել, չպետք է անի, եւ այլն, եթե հաշվի առնենք այս մոտեցումը, որը շարունակվում է, ապա այդ ձեր ասածը մի քիչ շատ անպագոր է, մեզանից է կախված, եթե մենք այդքան անկարևոր ենք, աննշան ենք, բայց ինչի՞ կյանքի գնով Ռուսաստան այստեղ այդքան ծախսանում, բանակ պահում, կռիվ տալի, սահմանապահ զորքեր պահում, իր սպուտնիկներն ու չգիտեմ ինչերը ագենտուրա ունի, զորք է ուղարկել Ադրբեջան հայերին պաշտպանելու համար, բայց որ մենք կարևոր չենք, բայց ինչի են տենց կարչել մեզանից, ինչի են կարչել, ես դա եմ ասում եմ, շուրթ տվեք, ես ասում եմ, շուրթ տվեք, բացասականը դարձրեք դրական, դրանք կարչել են մեզանից, չեն ուզում մեզ բաց թողնել, բայց որ մենք պետք չենք, ինչի բաց չեք թողնում, ուրեմն մենք պետք ենք, բայց բացի դրանից, որ մենք պետք ենք, ես ասում եմ, հասարակ բանկը, Օգան Օհանյանը և Օգանես, Հովանիսյանը և Օգանովը, բարախաղ եմ անում, Օգանով ունենք և Հովանիսյան ունենք, բա ձեր գիտության մենք, նրանց գիտության ֆիզիկայում և քիմիայում, առողջապահությունում, ռուսաց լեզվի գլխավոր մասնագետները էթնիկ հայեր են Ռուսաստանում, բա մենք լուրջ արտաքին գործերի նախարարը էթնիկ հայ է, գլխավոր պրոպագանդիստը էթնիկ հայ է, Մարգարիտան, այսինքն մենք ինչ ենք մեզ թերագնահատում, նրանք կազդվեն մեզանից, նրանք մեր գինը գիտեն,
Բայց մեզ խափում են, ասում են, որ դուք ինչ ունեք, ու կարչել են, բայց չեն թողնում մեզանից, դե ասում են, փարավոն, բաց թող, չես ուզում մեզ, կարևոր չեն, բաց թող մենք գնանք մեր ճանապարով, չէ, ես ասում, այդա շուրտանք, եթե դուք այդքան կարևոր եք համարում մեզ ձեր իմպերական ծրագրերում, չէ, ուրեմն մենք պետք է ակտիվ մասնակցենք ձեր ծրագրերը կազմելուն, իմպերական ծրագիրը սխալ է, դեմոկրատիան է, ճիշտ ազատություններն են, ճիշտ, եւ հայ ժողովուրդը ձեզ որպես դաշնակից եւ գործընկեր, ոչ թե որպես վասալ եւ ձեր ասած գուբերնիան, որպես գուբեր, եթե ես ինձ գուբերնատոր եմ համարում, եթե ես ինձ համարում եմ արմիաշկա, կամ ավելի վատ բան, ճորտ, էհա նա կուզենա այդպես վարվել, մենք պետք է մեր արժանապատվությունը ճիշտ մատուցենք նրանց, մենք արժանապատվություն ունենք, մենք գին ունենք ու շատ թանկ արժենք մենք, այն մեր ինքնագնահատականը պետք է ներկայացնենք, հիմա ուր է, ու պետք է գնա, չգիտեմ, Սանկտ Պետերբուրգ գնալու է թե չէ, բայց Զախարովան ասում է, պատրաստ ենք լսել Երևանի հարցերը լուծել կառուցողական եղանակով, դե տեսնում եք, գնա կռիվ արա, գնա այնտեղ կռիվ արա, գնա հաղթի, գնա ասա, մենք դեմոկրատներս չենք սխալ ենք համարում ձեր փաստաթղթերը, չեմ ստորագրի, կամ հատուկ կարծիք կգրեմ, ընտրություններ անցկացրեք Բելոռուսում, իշխանափոխություն անցկացրեք, այդպեսի բաներ, թող գնա կռվի, հարթակ է դա, թող գնա կռվի, մենք հայերս այսպիսին ենք, մենք դեմ ենք, թող տեսնենք կուզենան, որ մենք գնանք, դե մարդը հրավերում է, չէ, ասում արի, արի, ասա, դա ինչ որ ասում ես Պետրոսին, է ինչ ես ասում, Պետրոսն ո՞վ, արի ինձ ասա, բան ես ասում, արի ինձ ասա, դեմ դիմաց նստենք, խոսենք, հրավերը ես ասում եմ, գնա ինձ էլ հետը տար, որպես մարտավկա, եկ կռիվ կա, ես կգամ կռվի, ես կգնամ, այսինքն ես ազատի մասին չի խոսքը, մենք կգնանք, ուզում ենք տեսնել ինքը ոնց է մեզ պաշտպանում, այո, թող գնա կռվի, Մաշան հրավիրել է, թող գնա ասա, ես ինչ եք անում, ես ինչ խաղեր եք տալիս, ես Շոյգուն էդ ինչ է հայտարարում, այ ինչ որ ասեց Պետրոսին, էդ ինչ ես հայտարարում, անջատում եմ, այլևս անջատելու եմ, ձեր հեռուստատեսությունը, ձեր լեզուն, ձեր դպրոցները, ձեր դեսպանատունը փակելու եմ, եթե դուք սենց շարունակեք, այ գնա իրան ասի, եթե դու սենց շարունակես, կփակեմ, փակեմ ռուսական երևույթը, կփակեմ Հայաստանում, ձեր ատոմակայանը, այդ բոլորը հավաքեք տարեք մի ժամ, կամ 24 ժամ ժամ եմ տալի ատոմակայանը, հավաքեք գնացեք ձեր զորքերով, ձեր գնացքներով ի միջալուց մեր երկաթուղով չտանեք, երկաթուղին էլ եմ, հետ եմ վերցնում երկաթուղին, հետ ինչ է կարի, դա ինչ է, 15-րդ դարի երկաթուղի ունի, ԴԺՎ-ները պետք է լինեին հիմա Հայաստանում, ակնթարթային գնացքներ պետք է լինեին, այդ բոլորը հավաքեք գնացեք, 24 ժամ ձեզ ժամանակ, ուզում ասում, թող գնա կռիվանեն, մարդիկ հրավիրում են։ Շնորհակալ եմ պարոն Արշակյան, հետաքրքիր զրույցի համար, մեր հեռուստադիտողներին ես հիշեցնեմ, լսեցին Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Արշակյանին, կարճատև դադարից հետո մենք վերադառնալ ենք լուրերի ամփոփիչ թողարկման։